Պարոն Դանիելյան, նախ ուզում եմ անդրադառնաք ինչու այն հարցին, թե ինչու Նիկոլ Փաշինյանը, օրինակ, հայ-թուրքական հարաբերությունների մեծ ջատագովը չի գնում Անտալիա ֆորումին։ Ի՞նչն է պատճառը, այս փուլում չի գնում։ Չեմ կարող այդ հարցին, այսպես ասած, սպառիչ պատասխան տալ։ Ինչ որ ասեմ, կարող է ենթադրությունների տեսքով ասեմ։ Ես ենթադրում եմ, որ այս պահի դրությամբ միգուցե Էրդողան Փաշինյան, այսպես ասած, այն ջերմ գրքի սեղմելու պահերը եւ այն հարաբերությունները, որ կան, կարող է նաեւ այս էլեկտորալ պրոցեսների ժամանակ որոշակի առումով, քվեների առումով իր համար խնդիրներ առաջացնի, ենթադրում եմ, եւ դրա համար այս պահի դրությամբ երևի միգուցե խուսափել է այդ հանդիպումից, ենթադրում եմ։ Բացասական, այո, բացասական ազդեցություն կունենար։ Ես այդ ենթադրությունը ունեմ, ուրիշ ինֆորմացիայի տեղյակ չեմ։ Պարոն Դանիելյան, ցուցակներին էլի անդրադառնանք։ Ձեզ համար, ոնց հասկացա, անակնկալ է եղել, որ դուք 14-րդ տեղում եք ցուցակի։ Ինչ եք կարծում, դուք անելիք չունեիք ապագա խորհրդարանում։ Ինչի՞ց ենթադրեցիք, որ ինձ համար անակնկալ ա եղել, կամ ինչի՞ց ենթադրեցիք, որ ինձ համար կարևոր է ցուցակում այս կամ այն տեղը զբաղեցնելը։ Ինձ համար երբեք էլ դա կարևոր չի եղել։ Ես թե 18 թվականի ռեյտինգային ընտրությունների ժամանակ, թե դրանից հետո 21 թվականի ընտրությունների ժամանակ երբեք ոչ դժգոհություն ունեցել եմ իմ տեղի հետ կապված, ոչ էլ մեր թիմում տենց պայքար չկա ցուցակի տեղի համար, ինչ որ տենց մարտեր առանց կանոնների բան էլի, այդ պատկերացումները։ Բայց դեռ բայց չեն քննարկել։ Ես ինքս ասել եմ իմ ընկերներին, որ ինձ համար նշանակություն չունի ես ցուցակի որտեղ կլինեմ, ինձ համար նշանակություն չունի ցուցակում կլինեմ թե չեմ լինի, ինձ համար դա բացարձակ նշանակություն չունի։ Իմ պայքարը ոչ մանդատի համար է, ոչ պատգամավոր լինելու համար է, ոչ էլ ես այդ առիթը տվել եմ ինչ-որ մեկին մտածելու, որ ես, կներեք, վերջացնեմ, առիթը տվել եմ որևէ մեկին մտածելու, որ ես պատգամավոր դառնալու, այսպես ասած, ասենց անհագուրդ ցանկություն ունեմ։ Տեսեք, Գելապի հարցումներ հրապարակվեց, դրան զուգահեռ նաև տարբեր գործիչներ հրապարակումներ են անում, որ Հայաստան դաշինքը այս անգամ 8%-ի շեմը չի հաղթահարի։ Դուք իսկապես այդպես կարծում եք։ Եւ երկրորդ հարցն էլ տամ, նայեք, բոլոր ընտրություններին մասնակցող բոլոր ուժերը բացառում են Ռոբերտ Քոչարյանի հետ ցանկացած տեսակի համագործակցություն։ Սա ինչի մասին է խոսում, որ ինչի չեն ուզում ընդհանրապես Ռոբերտ Քոչարյանի հետ համագործակցել, ի՞նչն է պատճառը ձեր։ Մենք բազմաթիվ անգամներ ասել ենք, որ բացի իշխանություններից մենք ուրիշ թիրախ չունենք։ Եվ մենք հայտարարել ենք, եւ եւս մեկ անգամ օգտագործելով առիթից, եւս մեկ անգամ ասում ենք, որ մենք բաց ենք համագործակցության համար եւ նոր խորհրդարանը ձևավորվելուց հետո ես կարծում եմ, որ բոլոր ընդդիմադիր ուժերը պետք է այդ հարցը տան, թե եթե իրար հետ չեն համագործակցելու իշխանություններին հեռացնելու, իրենց օրակարգը ո՞րն է, այդ դրան պիտի պատասխանեն։ Մենք պարզ ասել ենք, որ մենք համագործակցելու ենք ընդդիմադիր ուժերի հետ, գործող իշխանություններին, դուք այդ հարցը տվեք այդ ուժերին, հարցրեք խորհրդարանում հայտնվելուց հետո, եթե ընտրության հարց լինի, իրենք ընդդիմադիր ուժերի հետ համագործակցություն են պատկերացնում, թե քաղաքացիական պայմանագրի հետ համագործակցել են։ Սա շատ կարևոր։ Իւրաքանչյուրն ասում է, մենք մեծամասնություն ենք լինելու, չենք մտածում այդ հարցը։ Ասում են, այս գլխից չենք համագործակցում։ Ես անկեղծ ասեմ, քանի որ միգուցե նաև այդ անկեղծության համար շատ ժամանակ միգուցե նաև քննադատությունների եմ արժանում։ Ես այս պահի դրությամբ որևէ մի ուժի 50+1 այս պահի դրությամբ չեմ տեսնում։ Եվ ԿՊ-ին, եւ ընդդիմադիր ուժերին այս պահի դրությամբ մեծամասնություն ձևավորելու, նաև իմ շփումների արդյունքում եմ ես դա նկատել, մեծամասնություն կազմել 50+1-ի չկա, եւ ոչ ես ուզում եմ, չգիտեմ, խաբել մեր ժողովրդին, ոչ մոլորեցնել, որովհետեւ դա իմը չէ, ես կարծում եմ, որ հավաքական ընդդիմությունը այս պահի դրությամբ հնարավորությունը ունի, կա այդ հնարավորությունը, ճիշտ աշխատանքի դեպքում հնարավոր է Նիկոլ Փաշինյան իշխանությունից հեռացնել։ Այսօր կան ձևավորված դաշինքներ, բլոկներ, եւ իրենք հնարավորություն ունեն այդ 50+1-ը ապահովել։ Առանձին վերցրած մեկ ուժը այս պահի դրությամբ չեմ տեսնում։ Պարոն Դանիելյան, հնարավոր է, որ իշխանությունը, քանի որ պարբերաբար ասում է, անհնար է, որ այդ ուժերը իրենց ձայները չտան Ռոբերտ Քոչարյանին։ Հնարավոր է սա է պատճառը, որ ընդդիմադիր ուժերը փորձում են ասել, որ չէ, իրենց ձայները իրենց են մնալու։ Այսինքն, այս ֆակտորը աշխատում է այս պարագայում, որտեղ իշխանությունը ամեն կերպ փորձում է հասարակությանը համոզել, որ այդ ուժերը աներկբա տալիս են իրենց ձայնը Ռոբերտ Քոչարյանին։ Այդ ուժերը ունեն առաջնորդներ։ Ես կարծում եմ, որ տրամաբանական է, որ ցանկացած քաղաքական ուժ տեսնում է իր առաջնորդին վարչապետի պաշտոնին։ Բնականաբար դա առաջնային խնդիր է յուրաքանչյուր քաղաքական ուժի համար, բայց ես անկեղծ եմ ասում, չեմ պատկերացնում, եթե հարցը գնա նրան, որ ընտրության հնարավորություն լինի, այդ ուժերը չեմ ուղղակի մեջ չի տեղավորում էլի, որ կընտրեն Նիկոլ Փաշինյան։ Բնականաբար առավելագույն քվե ստացած ուժը շատ ավելի մեծ հնարավորություն ունի եւ բնականաբան տրամաբանական է, որ հենց այդ ուժի շուրջը պիտի լինի, այսպես ասած, կոնսոլիդացիա։ Դա տրամաբանական է եւ այս առումով ես խնդիր չեմ տեսնում։ Եւ մեր դաշինքն էլ հենց հայտարարել է, որ մենք պատրաստ ենք համագործակցելու, պատրաստ ենք իշխանափոխություն անելու համար, Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար խոսելու, պայմանավորվելու եւ այստեղ ամենևին ոչ թե այսպես ասած մեկ անձի գործոնը եւ հանգամանքը պիտի հաշվի առնեն, այլ ընդհանուր Նիկոլ Փաշինյանին եւ ՔՊ-ին տուն ուղարկելու հարց։ Պարոն Դանիելյան, տեսեք, ցուցակի առաջին տասնյակում երկու Քոչարյան կա, սա ժողովրդավարության տեսանկյունից արդյոք խնդրահարույց չէ։ Ցուցակը բացում է տան մի անդամը, առաջին լավագույն տասնյակը եզրափակում է տան մյուս անդամը։ Դուք սա ինչպես կմեկնաբանեք։ Ես կարող եմ ձեզ հետևյալն էլ ասեմ, կարող էր լինել երկու Կիրակոսյան, երկու Դանելյան, չէ, հիմա ազգանվան վրա մի ֆիքսվեք, եւ Լևոն Քոչարյանը մեր թիմի անդամն է, Լևոն Քոչարյանը գործող պատգամավոր է, եւ ես որևէ խնդիր չեմ տեսնում ցուցակում ընդգրկվելու մարդկանց եւ դա որևէ մի նշանակություն չունի, որևէ չեմ կարծում, թե դա խնդիր է, դա թիմն է որոշել, թիմային որոշում է եւ այդ առումով կարծում եմ, որ ամեն ինչ նորմալ է եւ ես այդտեղ որևէ մի խնդիր չեմ տեսնում։ Ես չեմ տեսնում։ Կորեայում է էլի, որ ինչ Հյուսիսային տարբեր պաշտոններ են զբաղեցնում։ Հիմա աշխարհի տարբեր երկրներում էլ, տարբեր երկրներում էլ երկու եղբայրեր են լինում ցուցակում, նույն Լեհաստանում Կաչինսկի եղբայրները, կա Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում էլ կա նման օրինակներ, երբ որ նույն Թրամփի հարազատներն ու բարեկամները էլեկտորալ պրոցեսներին մասնակից են դառնում։ Եթե ուրիշ դե հիմա իրենց որոշելիքն է, ես անգամ ՔՊ-ի պարագայում, օրինակ, այսինքն եթե մարդ ու կին են ցուցակում կան, այսինքն օրենքի խախտում կա դրանում։ Չէ, հարցը օրենքի խախտում չէ, հարցը դե հիմա երկուսն էլ քաղաքականությամբ են զբաղվում, երկուսն էլ քաղաքական գործիչներ են, ակտիվ քաղաքական գործիչներ են։ Տեսանք, որ բայց եղեք կներեք, էլ այս թեման, հարգելի գործընկերներ, ավելի ճիշտ։ Պարոն Դանիելյան, ես կարճ կոնկրետ ասեմ, ես խնդիր չեմ տեսնում։ Մեր ինչ ձեզ այսքան ուրախացրեց, պարոն Կիրակոսյան։ Չէ, ձեր ասած այդ բացարձակություն բայց տեսեք, ուղղակի նախորդ անգամ որ հարկ եղավ, որ բազմաթիվ մարդկանց պահանջել, խնդրել կամ հորդորել, որ մանդատից հրաժարվեն, որպես Բայց ո՞վ է ձեզ ասել, որ պահանջել են կամ հորդորել են։ Դե դրա համար երեք տարբերակ եմ նշում։ Բայց ախր սխալ պնդումներ եք անում, դա պնդում եք անում։ Փաստը կներեք, հարցը դա պնդում եք անում, դա պնդում եք անում, որը որ իրականությանը չի համապատասխանում։ Իրականությանը չի համապատասխանում ձեր պնդումը։ Նախորդ այս ավելի ճիշտ այս գումարման դեպքում մենք տեսանք, որ հրաժարվեցին մարդիկ մանդատներից, որպեսզի Լևոն Քոչարյանը Ոչ, կարողանա... սխալ եք ասում, չեն հրաժարվել մանդատից, որ Լևոն Քոչարյանը դառնա, դրանից առաջ էլ մինչև այդ 50-րդ համարը պարբերաբար մարդիկ հրաժարվել են։ Օրինակ, ես առաջ այդ մի րոպե ասեմ, հարցը տվել եք, խնդրում եմ պատասխանել նաև լսեք, էլի։ Օրինակ, ես որ պատգամավոր եմ դարձել, 1 տարի ուշ եմ պատգամավոր դարձրել։ Մարդիկ կան, որոնք որ ես 35-րդ համարն եմ եղել, մարդիկ կան, որոնք հրաժարվել են, ես եկել եմ պատգամավոր եմ դառել։ Դրանից հետո այլ գործընկերներ են հրաժարվել, այլ պատգամավորներ են դառել։ Հետո 1 տարի, 2 տարի, 3 տարի հետո այլ պատգամավորների։ Հիմա այսօր ունենք նոր պատգամավոր, որ ուրիշ էլի մեկը չի վերցրել պատգամավորական մանդատը, վերցրել է պարոն Համբարձումյանը։ Հիմա ես այդտեղ որևէ մի ինտրիգ, որևէ մի բան չեմ տեսնում, բան չկա էլի։ Իսկ ձեր մոտ այսպես խանդի զգացողություն չկա, որ ասենք Արտուր Խաչատրյանը, Իշխան Սաղաթելյանը, ձեր մնացած գործընկերները շատ ավելի վերևներում են, այսպես ասած, ցուցակի, իսկ ձեզ տարել են 14-րդ տեղ։ Տեսեք, այս հարցին ես ամենայն անկեղծությամբ պատասխանեմ։ Ես այդ տպավորությունը թողել եմ, որ ինչ որ մեկի նկատմամբ ասես խանդի կամ բանի, չգիտեմ, նման բան չկա։ Ես երբեք, ես օրինակ ձեզ ասեմ, որ ես երբեք իմ գործընկերներին միշտ խնդրել եմ եւ ասել եմ, որ ինձ ցուցակի որ երրորդ համ, ուզում եք դրեք 300-րդ համարը, ուզում եք ընդհանրապես, ինձ համար դա բացարձակ նշանակություն չունի, չկա իմ մոտ, ոնց ձեզ ասեմ, ժողովուրդ ջան, ես անգամ ինձ վատ եմ զգում, որ ես ուրեմն օրինակ ցուցակի 14-րդ համարն եմ, մեր սիրելի ընկեր Արծվիկը 29-րդ համարն է։ Ես ինձ վատ եմ զգում, ես հակառակ ասել եմ, ինձ այդ բանից պարզ է, որ շատ ավելի շատ արժանավոր մարդիկ կան, շատ շատ չէ, Ռոբերտ Քոչարյան չի կազմել ցուցակը, դա կուսակցության որոշումն է, կուսակցական նաև Դաշնակցության որոշումն է, կներեք ավարտեմ էլի խոսքս, այսինքն ես էլ կարող եմ ձեզ տասնյակ անուններ տալ, որ ինձնից շատ ավելի արժանավոր են, ինձնից շատ ավելի խելացի են, ինձնից շատ ավելի աշխատասեր մարդիկ են, որոնք որ չէ, ես չէ, ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, որոնք որ, չգիտեմ, ցուցակի 40-րդ համարն են, 50-րդ համարն են, եւ որևէ, նորից եմ կրկնում, որևէ մի նշանակություն չունի, սիրելիներս։ Ես ուրիշ մի գաղտնիք էլ բացեմ, ես մի քանի անգամ անկեղծ ցանկություն ունեցել եմ մանդատս վայր դնելու Արցախ, լավ էլ։ Պարոն Դանիելյան, տեսեք, ուրիշի ցուցակ Սիրելի Ռիփսիմե, ես Քաղաքականությունը ունենց բանա, որ չենք բացառում, որ ես նման առիթ տվել եմ ձեզ տենց բան մտածել։ Ուրիշի ցուցակում կար Դաշինքի այսօրվա ասածս այլ է։ Ասածս այլ է, ասածս այլ է, ու լրիվ ուրիշ կոնտեքստով եմ ասում։ Դա Արցախի կորստի ժամանակ էր, էլի բաներ են եղել, ուզեմ ասեմ, թե ինձ համար ժողովուրդ ջան։ Ինչու Ռոբերտ Քոչարյանի թիմակիցներն անգամ Ռոբերտ Քոչարյանի մոտ չեն մնում։ Նույն Էլինար Վարդանյանը, Արամ Վարդևանյանը, Վերածնվող Հայաստանը ընդհանրապես թեմից հեռացավ, Անդրանիկ Թևանյանը, Արեգ Նազման, մարդիկ, ովքեր Ռոբերտ Քոչարյանի հետ են եւ ինչ որ մի փուլում Ռոբերտ Քոչարյանի հետ չեն։ Ինչով եք պայմանավորում, որ օրինակ չեն նախընտրում այլևս համագործակցել ընդհանրապես, որ բոլորը ասում են Ռոբերտ Քոչարյանին չենք տեսնում վարչապետի պաշտոնում, հիմա այն Դաշնակցությունն է, որ Տեսեք, գնում է ու գնում։ Տեսեք, խառը հարց տվեցիք։ Խառը չի։ Մի հատ ձեզ համար զարմանալի է, որ ձեր գործընկերները Ես ասեմ ձեզ, էլի հարց տվել եք, խնդրեմ լսեք նաև պատասխանը։ Հայաստանի Հանրապետությունում ընտրությունների էլեկտորալ պրոցեսների ժամանակ տարբեր քաղաքական վերադասավորումներ են տեղի ունենում։ Այս կամ այն թիմի ներկայացուցիչը հայտնվում է ուրիշ թիմում, այն մեկինը մյուս թիմում, ասինքն դա մարդու որոշելիք հարցն է։ Եթե ինքը կուսակցական պատկանելություն չունի, անկախ որպես, չգիտեմ, պատգամավոր ա եղել։ Հիմա ես խնդրում եմ այդ հարցերը տվեք մեր հարգելի գործընկերներին, թե ինչի համար են օրինակ նախընտրել, ինչն է Այսինքն հեռանկար չեն տեսել Հայաստան դաշինքի մեջ։ Դե ուրիշ տեղ եք տանում հարցը։ Հեռանկար Որովհետև ասեցի ամենասկզբից էլ ասեցի, օրինակ նույն Գելապի հարցումներով ասում են Հայաստան դաշինքը 8%-ի շեմը չի հաղթարի։ Մարդիկ գուցե մանդատ են ուզում, դրա համար են գնացել։ Մեծամտությունը մեղք է, ես չեմ ուզում մեղքի տակ մտնել, չեմ ուզում մեղքի տակ մտնել, բայց ես ուզում եմ իմ համեստ կարծիքով, ես այդ տպավորությունը ունեմ, որովհետև քիչ թե շատ մեր հայրենակիցների հետ շփումներ ունենում եմ։ Այդ շփումների արդյունքում իմ կարծիքը այն է, որ եթե դուք օրինակ ոնց եք կարծում, եթե մենք իմանայինք, որ 8%-ը հաղթահարելու հնարավորությունը չունենք եւ խնդիր ունենք, կգնայինք կուսակցական ցուցակով, չէ՞։ Ուրեմն մտածել ենք, որ նման խնդիր չկա, իրապես նման խնդիր չկա, բայց չեմ էլ ուզում մեծամտորեն ասել, որ գիտեք ինչ, այս ընտրությունները կգա, մենք 50+1-ը կունենանք, եւ այդ ամբողջը որոշումը աշխատանքի, մարդկանց հետ աշխատելու, ծրագրերը ներկայացնելու, մի քիչ համեստ լինելու, մեծ-մեծ չխոսալու, ժողովրդի հետ աշխատելու եւ ի վերջո նաեւ քվե տվողը մեր հայրենակիցն է, որը որ ամեն վայրկյան, ամեն րոպե կարող է իր կարծիքը փոխել տարբեր պատճառներից ելնելով, տարբեր պատճառներից ելնելով։ Կարող է ես հիմա մի սխալ արտահայտություն անեմ, սխալ բան ասեմ, իմ քաղաքական ուժի վաղը մյուս օր խնդիրներ ունենա։ Դրա համար մարդիկ պիտի լինեն, քաղաքական գործիչները պիտի լինեն զուսպ, հավասարակշիռ, առաջնորդվեն միմիայն Հայաստանի Հանրապետության շահերով։ Կներեք, այս իրավիճակը, որ մենք ունենք, հա, ցուցակների առումով, որ տեսնում ենք հիմա արդեն մի օր եղել է, մի նստաշրջան եղել է Հայաստան դաշինքից, հիմա գնում է ԲՀԿ կամ Ուժեղ Հայաստան եւ հակառակը, սա նաև չի ապացուցում իշխանության այն ասածը, որ ասում են ժողովուրդ ջան, սրանք մի ուժ են, հա, ուղղակի տարբեր անուններով են հանդես գալիս։ Հիմա այդ Հիմա ես չեմ ուզում մտնել այդ դաշտ, բայց ես ձեզ մի բան էլ ասեմ։ Մենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կարկառուն ներկայացուցիչները ինչ կուսակցության անդամներ են եղել։ Չէ, ուզում եմ ասեմ հիմա ոչ թե ես ասում եմ մեղադրանքով, այլ տարբեր տեղերից կամ Լուսավոր Հայաստան, Բարգավաճ Հայաստան, Հանրապետական կուսակցություն, չգիտեմ, կան նախկին, կներեք, կան իհարկե եղել են պատգամավոր։ Պարոն Բագրատյանը Բարգավաճ Հայաստանի պատգամավոր չի եղել։ Չէ, ասենք, կներեք, նորից եմ ասում, ես սա չեմ ասում որպես մեղադրանք։ Ես չեմ մեղադրում որևիցե մեկին, քավ լիցի։ Մարդը տենց է համարել, տենց է հարմար գտել, Աստված իր հետ, ինքը կարող է իրա կարող հիմա դուք այդ հարցերը տալիս եք մի մարդու, որը 20 տարուց ավել դաշնակցական է, երկու, ասենք ես ինչ ասեմ, ես ուրիշի տեղը ինչ պատասխանեմ, գնացեք այդ հարցերը տվեք այդ մարդուն, ինքը միգուցե այդ բացատրությունները տա կամ այդ բան անի, այդ ես ուրիշի տեղը ինչ ասեմ, պարոն Կիրակոսյան։ Օրինակ տիկին Էլինար Վարդանյանը թիմի հետ, պարոն Ռոբերտ Քոչարյանի հետ քննարկել է ցուցակում լինել չլինել կամ Բարգավաճ Ես անկեղծ եմ ասում, ես տարբեր մարդկանց անհատական քննարկումների մեջ չեմ մտնում, որովհետև ես կրկնում եմ, տարբեր մարդկանց անհատական զրույցների, քննարկումների բանի ոչ ժամանակ ունեմ հետևելու, ոչ էլ ինձ հետաքրքիր է, թե ով ում հետ ինչ քննարկումներ ա ունեցել։ Ինձ ոչ հիմա հետաքրքիր եղել, ոչ էլ մի տարի առաջ, ոչ էլ 5 տարի առաջ։ Ինձ հետաքրքիր չի։ Ես անկեղծ եմ ասում, ես լուսադեմին գիշերը ժամը 5-ին հոգնած եկել եմ նիստերին մասնակցելու հանդիպումներից հետո։ Այնքան շատ գործ կա աշխատելու մեր հայրենակիցների, այնքան պրոբլեմներ կա, այնքան հոգսեր կա, այնքան զբաղվելու թեմաներ ու առիթներ կա, ես այդ, չգիտեմ, այդ ինտրիգների մեջ մտնելու ոչ տրամադրություն ունեմ, ոչ էլ ժամանակ ունեմ։ Բայց այդուհանդերձ դուք գնում եք խորհրդարանական Ես մարդկանց հարցերը ինչ քննարկեմ։ Ցուցակների քննարկում է լինում, Ես անհատական քննարկումների մասնակիցը չեմ։ Ես դուք որ մի քիչ Դուք որ մի քիչ առաջ այստեղ լինեիք, հարգելիս, դուք որ մի քիչ առաջ այստեղ լինեիք, ես այդ հարցերի պատասխանները տվել եմ։